Չեմ ուզում ձեզ ժամանակ տամ, որ հարց։ Պարոն վարչապետ, երեկ խորհրդարանի ամբիոնից Տարոն Չախոյանը ձեր թիմակից հայտարարեց, որ իրավապահ համակարգում կան մարդիկ, որոնք ծառայություններ են մատուցում Քոչարյաններին եւ նրանց ընտանիքին, եւ մենք կտրելու ենք նրանց ձեռքերը։ Նախ ուզում եմ հարցնել, որտեղից այդ տեղեկությունը, դուք կոնկրետ տեղեկությունների տիրապետում եք եւ երբ եք պատրաստվում կտրել նրանց ձեռքերը, եւ ուզում եմ ասել, որ ստացվում է, դուք 8 տարի լինելով երկրի իշխանության չեք կարողացել ստեղծել, իրականացնել իրականում դատական համակարգում այնպիսի բարեփոխումներ, որ հնարավոր չլինի այդպիսի, այսպես ասած, սլիվներ անել նախկին իշխանության ներկայացուցիչներին։ Համեմատում են օրինակ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի դեպքերը, ասում են նրանց երկուսի նկատմամբ էլ 2018-ից հետո քրեական հետապնդումներ հարուցվել են, քրեական գործեր եղել են, բայց ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանը գեթ մեկ օր չի եղել անազատության մեջ։ Ասում են, իշխանությունը ձեզ փոխանցելուց առաջ դուք նրան տվել եք երաշխիքներ։ Ինչ երաշխիքներ եք դուք տվել Սերժ Սարգսյանին, պարոն Փաշինյան, ինչպես նաև ուզում եմ ասել, որ հեղափոխությունից հետո Սերժ Սարգսյանը եւ հեղափոխությունից հետո այդ երաշխիքները, որ տվել եք Սերժ Սարգսյանին, դրանց վերաբերյալ կոնկրետ ձեր ընդդիմախոսներն են մեջբերումներ անում, հիշատակում են այդ երկու դեպքերը եւ լավ, այս երկու հարցին պատասխանեք։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը նույն մաֆիայի պարագլուխներն են եւ նրանք պետք է պատասխան տան հավասարապես։ Ինչ է տակրում, լսեցիք ինչ ասացի։ Լսեցիք ինչ տեղի ունենա Ռոբերտ Քոչարյանի հետ, Գագիկ Ծառուկյանի հետ, պետք է տեղի ունենա նաև Սամվել Կարապետյանի հետ եւ Սերժ Սարգսյանի հետ։ Պարզ է, տեղ թողեցի, դավադրության տեղ թողեցի, բա ես էլ եմ այդ հարցնում, բա ես էլ եմ այդ հարցնում։ Ասում եմ, լսեք, ոնց է, հա, չեք կարողացել։ Այո, որովհետև Հայաստան մենք հարգել ենք եւ հարգում ենք իրավակարգը, որովհետև դատաիրավական համակարգը անկախ է, որ իմ ձեռն էլ իմ որոշումների։ Իրանք 2018 թվի մայիսի 10-ին շուտ է, նու որոշ 2018 թվի ընթացքում բոլորը նստած կլինեին մինչև այսօր։ Մի 2 տարի հետո պայմանական վաղաժամկետով դուրս գալու ժամկետը կարող է լրանար։ Եթե իմ, ինչպես դուք եք նշում, գործունեության բանը լիներ, ոլորտում լիներ։ Բա Հայաստանում մենք ասել ենք, չէ, հարգում ենք իրավակարգը, անկախ է։ Դատախազությունը անկախ է եղել, թող նախկին գլխավոր դատախազը ասի, որ տենց չի եղել։ Թող որևէ մեկը ասի, տենց չի եղել։ Մենք ֆինանսավորում ենք ավելացրել, աշխատավարձ ենք ավելացրել, ինչ որ պետք է տվել, բայց էլ եմ հարց տալիս։ Ոնց է գնում, որ մի հատ խեղճ ու կրակի բռնում են, տանում են 20 տարի նստացնում են, Գագիկ Ծառուկյանն ու Սերժ Սարգսյանը արդարացվում են Հայաստանի դատական համակարգով։ Ոնց։ Ձրի։ Ձրի։ Ոնց է ալնում, որ Գագիկ Խաչատրյանը դատվում է, դատավորը լկտիաբար այնքան դատը բան է անում, հետաձգում է, որ ինքը թոշակի գնա, որ այդ ամբողջ իրավական պրոցեսը զրոյանա։ Ձրի։ Լուրջ եք ասում։ Հիմա եթե հրահանգի հարց է, ես դատա իրավական համակարգին ոչ թե հրահանգում, այլ պահանջում եմ։ Մանավանդ որ այդ դատավորը արդեն թոշակի է գնացել, գնացեք իրա եւ իրա ընտանիքի ամբողջ ունեցվածքը նայեք։ Հայաստանում, Հայաստանից դուրս։ Մենք հիմա միջազգային հակակոռուպցիոն ցանցերի հետ համագործակցում են Հայաստանի իրավապահ համակարգը։ Գնացեք այդ դատավոր իր ազգականն, ինչով են զբաղվում։ Կարող է պարզվի էլի տաղանդավոր բիզնեսմեններ են, ամեն մեկը միլիոնատեր եւ միլիարդատեր։ Բոլորի հետևից գնալու ենք։ Բոլորի հետևից պետք է գնանք, բոլորի հետևից։ Իրանց զոքանչների, քենիների, աներձագների, բոլորի հետևից գնալու ենք։ Պետք է բացատրություն տան։ Ինչ են հանցագործները ի դեմս Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ազատության մեջ։ Ինչի։ Ես եմ ասել, որ ազատության մեջ պետք է առնեն։ Ժողովուրդը կասկածում է, թե ես իրանց հետ կուլիսային գործարքների մեջ եմ։ Եռագլուխ, քառագլուխ, որ եռագլուխ ասում ենք, ում ենք հաշվում, 1, 2, 3, իրականում հնգագլուխը Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան եւ Կտրիչ Ներսիսյան։ Ժողովուրդ ջան, ես ինչ ասեցի, ասեցի, ինչ նորություն կա։ Քարքինան թարմացրել այդ թեման, շատ հստակ տասնյակ անգամներով բացատրեցի։ Հայաստանի Հանրապետության շահերից եւ ինքնիշխան տարածքի հետ կապված որևէ զիջում բացառում եմ, բացառում եմ։ Եթե որպես զիջում նկատի ունեն Ղարաբաղի հարցը, ելի եմ ասում, հպարտ եմ, որ Հայաստանին եւ հայ ժողովրդին այդ թակարդից հանել եմ։ Հպարտ եմ։ Հա, ձեռքերը կտրել եմ։ Բառից փոխաբերական իմաստով կիսում եմ այդ տեսակետը։ Այն դրանց խլուրդ են ասում, չէ՞, իրավապահ համակարգում խլուրդ, որ ներսից ինֆորմացիա դուրս տալի։ Չկասկածեք, այ իրանց հետևից է։ Ես ասացի արդեն, չէ, ասի չեմ նախանձում իրանց։ Որովհետև այո, պետության ու ժողովրդի 8 տարվա զայրույթը իրանցից հանելու ենք, իհարկե, որևէ ապօրինի բան չանելով։ Ու ես իրավապահ համակարգի առաջ դրել եմ, այդտեղ դրել եմ խնդիր, ասել եմ կթեք։ Եթե կոնկրետ ժամկետում չկտաք, ուրեմն բոլորը լինելու են, ես համար ում նայեմ, ասելու եմ, ուրեմն ինքն է։ Ունտեղ որտեղ իմ որոշումների տիրույթում է, որոշումներ եմ կայացնելու։ Ուղղակի։ Չգիտեմ ինչ ա ընթանում, ինչ է տակրում, ինձ պետք են անուններ եւ ապացույցներ։ Եթե այդ անուններն ու ապացույցները չեղավ, ես ուղիղ ասում եմ, իրավապահ համակարգի իմ որոշումների տիրույթում գտնվող հատվածում զանգվածային ազատումներ են լինելու։ Այլ որ չասեք, զանգվածային։ Մտնելու եմ շենք, ով աչքից դեմը դուրս եկավ, հրաման եմ տալու ազատելու։ Հա? Սպառնում եմ, ահա որ սաստիկ ձևի սպառնում եմ։ Սաստիկ։ Չէ, կատակ չեմ անում։ Բոլոր հնարավոր, ասացի, որ ով իմ որոշման տիրույթում է, լսեցիք։ Ասում եմ, ով իմ որոշումը, ես դատախազ չեմ նշանակում ազատում։ Ով իմ որոշման տիրույթում է։ Կամ ես եմ նշանակում, կամ նշանակում է նա, ում ես եմ նշանակում։ Զանգվածային, այդ տեսեք, ուղիղ ասում եմ։ Ու ժամանակը, ժամացույցը գնում է։ Այդ ինֆորմացիա արտահոսքի աղբյուրները չեղավ, զանգվածային ազատումներ են լինելու համակարգում, են կանխավարկածով, որ ոնց էլ լինի, դա ազատվածների մեջ կլինի։ Իմ թույլտվությամբ։ Առանց իմ թույլտվության։ Շատ լավ, եղավ։ Համար մի Նաիրա Բադալյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, տեղից Էմոցիա է, էքսպրեսիա է, չգիտեմ։ Գիրք, կրքոտ լրագրողներ են։ Ես կրքոտ հռետոր եմ, իրանք է կրքոտ լրագրողներ են։